Հասրական կարգ են կապում։ Չէ՞ս բոլոր հարցերը ոստիկանության գործողությունների հետ են դեր։ Հենց այդ օրենքով ճարայության։ Իսկ մնացած հարցերը կան գերատեսչություն։ Ուրեմն պարոն Գևորգյան, խոսացեք հիմա թողեք ես խոսամ։ Իրապես լսեք հիմա ես եմ խոսում։ Ուրեմն նայեք, պարոն ոստիկան։ Դուք այստեղ իրականացնում եք հասարակական կարգի պահպանություն, ասես։ Հիմա այստեղ կան քաղաքացիներ, ովքեր ունեն պահանջ։ Ձեր պարտավորությունն է, որպեսզի պահանջ որպեսզի դատարանի շինարարությունը։ Հիմա իրապես ունեն պահանջ, Ախր մենք դիրքորոշում ասիք մեր լրացուցիչը խոսում են պարոն կարո՞ղ եք որ խոսում եք ձեր խոսում եք ձեր գնացեք որ ոգի դասպանի կան չի խոսա չհասկացա իմ ձեռքում է մշակույթի նախարարությունից թուղթը որտեղ որ նշված է որ այդ քաղաքապահ դատարեստեր ապահովության աշխատանքներ հիմա ես իրանք հետ ուզում այս թղթի շուրջ նաև բանակցել ու նաև մեր պահանջը իրենց ասել որտեղ ոստիկանությունը պարտավոր է Ոչ թե մենք այստեղից ցնել ուղղակի հասարակական կարգ պաշտպանը պարտավոր է լսել մեր պահանջը, ներկայացնել համապատասխան մարմնին եւ հանդիսանալ որպես միջտոր։ Դրանք ոչ թե հրաժարվում են բարտակարելու։ Այ կամերած որ ջարդիք Ո՞վ է լուսանը կարճական ամառած Իստերի Ես ամենի գետից գտել եմ Շնորհակալություն որ դուք ավերադարձեք Ժողովուրդ իստերի Ո՞վ
Որովհետև ինքը լրագրող չի, լրագրողները տենց չեն խոսում։ Դեպի ծավալել էլի նորմալ է։ Չգիտեմ կամերան ճիշտ ասած, բայց Mercedes էր մի արտասակույն, որ ուղի քշում էր քաղաքացիներին, ու ասացին կանգնել, որտեղ հաթ անցնում, բայց ինքը չկանգնեց ու կոնկրետ քշեց։ Դիմացը կանգնել ենք, ասում ենք սպասի անցնենք, ինքը դոնը քշում էր մարդկանց վրա։ Չմեն հուրանոց են, չմենի չէ դուզում իտը։ Կար ուրաշինի կապունի։ Դուք ինչ եք ուզում։ Հը՞։ Դուք ինչ եք ուզում։ Ես ու են թանդեն։ Դե գնացեք մտեք ներս թանդեք։ Դե թանդում լացակ ուզում եմ մտեք ներս։ Ես մաշակ ու ներս թանդում են ընդ։ Ոչ մաշակ բան չի։ Ոչ մի բան չի խոսած։ Ոչ մի բան։ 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 Ոչ մի Հանգիստ, հանգիստ նոր։ Ինչ իրավունք ունի ոսկի կանը քաղաքացու վերսի շփրտի ես։ Չի շփրտի։ Շփրտելա։ Ուրեմն մի ռոպե ստելես։ Ուրեմն ստելես։ Այդ տարում է որ շփրտելա։ Ես ոստիկանները խնդրում են։ Ոստիկանները ոչինչ չեն ասել։ Ես ասել եմ ոստիկանները։ Ճանապարհը ազատ։ Ձեր ինչին ուզում եք հասնել սանդրական ճանապարհով փորձեք։ Բայց դուք քիրապ եք դուք ես ստանալի չի ապար։ Ես ճարում եմ ոստիկանը որ դուք քիրապ եք։ Դատական կարգով բավական ճանապարհ ասա։ Ուրեմն լսեք պարոնիստա, դուք նորացիք որ ահազանգ գայել քաղաքացիներին։ Ուրեմն եւ ահազանգ են ստեղում։ Այստեղ է ահազանգ։ Եվ ավտոմատիկ դատարանով որոշում։ Դատարանով որոշում։ Երբ ահազանգ են դատարանի որոշում կա։ Դրանով ահազանգ ինքներ չեն որ լսում։ Ահազանգ եւ ահազանգ։ Դրանով ահազանգ։ Դուք ասում եք ահազանգ։ Յուրաքանչյուր հիմք ինքանով այն որ յուրաքանչյուր ահազանգ ոստիկանության կողմից ուսումնասիրի։ Ահա, հիմա ուսումնասիրեք տեսակ ստեր մարտիկ են հավաքել։ Դա իշխան բան, չէ՞ ասում։ Չէ, հիմա մի լավ է, դու պատասխան չեք տալիս մեզ։ Արասիկյան ես ասանամ։ Սա նայեք, սա դուք հիմա ասում եք որ դու մեր ահազանգը աշխի չեք առնում, պարոն Օսիպյան։ Սա հաղորդում է, հիմա հաղորդում ենք տալիս, որ դու չեք աշխի առնում։ Դեռ ես պատասխանեմ։ Ես մենք էլի մասը սարի դուք։ Կարող նոր կա, բայց ասենք որ մեզ թողեն մենք այս անձմիտ օգտագործենք։ Ուզում եք որ բարձրացնեմ։ Չէ, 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 բարձրացնեմ։ Ձեր ղեկավարն ո՞վ է։ Ոստիկանության ղեկավարը մոտենա այստեղ։ Ուզում եք ես կանչեմ գան։ Հա դրիք։ Չեմ անում։ Դու կանգնած ես։ Դու բաց սանդրակրեի եմ։ Մուրադ եք։ Ոստիկանը քաղաքացիներին չեմ ուղի չի չէ։ Հա անցում է քաղաքացիները ասենք այս մարտից մյուս մայթը անցնելու համար, քանի դրանում է։ Այդ քաղաքացիները ճանապարհը փակում են։
Անասիկյան պաշտպանի աշխատանք կազմից եք մարդու իրա մուտքը, մարդիկ մարդու ես հաղաքացիները բողոքում են, որ երթ է վետելի հետնյութի համար նախատեսված հատվածը պակված է, ինչի հիմա որ այդ հաղաքացիները ճիշտ եք ասում, հակված էր բացել է։ Հիմա բաց է այս պահի։ Բաց է, ով քաղաքացիի ցանկությունն է, խնդրեմ, իսկ քիչ առաջ որ դու գայք, սահմանափակվել է տրանսպորտային միջոցը, քծանում է։ Մենք չէ, ամբողջ ժամանակ եստեղ ենք եղել, հիմա եթե բաց է ասում, որ տրանսպորտի բանը փակ է։ Եթե բաց է, այնտեղից չէ, հիմա դուք չէ, ոստիկանները այնտեղ բաց են կազմել, բաց չի։ Բաց են կազմել ակցիայի մասնակցի համար, բայց այսինքն ակցիայի մասնակցի համար փակա, մյուսների համար բաց է, ո՞նց են տարբերում։ Տարբերում են կարող, որ գալիս են, հա, բարուկ մասի մեջտեղ կանում են, կծանում են։ Նախատեսված է քայլելու համար։ Նախատեսված է անցնելու համար։ Ինչի՞ չունի անցնելու, ես այս փակա էստեղ, մեծ նույնիսկ կարող։ Հիմա տեսնում եք, որ փակա էստեղ։ Մենք դեմ չենք այն փոփոխությանը։